Վաճառում եմ մեր առանձնատունը։ Արի ցույց տամ։ Տունը նորակառույց է, ու մենք ամբողջ ընթացքում հետևել ենք, թե ինչպես է այն կառուցվում։ Գտնվում է Էջմիածնում ու ընդամենը 2-ից 3 րոպեում դուրս եք գալիս Երևան-Էջմիածին մայրուղի։ Սա հյուրասենյակն է, իսկ սա մեծ խոհանոցը, որը ցանկացել ենք, որ առանձին լինի։ Առաջին հարկում կա նաև մեկ ննջասենյակ։ Այս դռնով իջնում ենք նկուղ, իսկ այստեղ ավտոտնակն է։ Հիմա բարձրանանք երկրորդ հարկ։ Այստեղ երեք ննջասենյակ կա։ Մեծ հանդերձասենյակ, որը ցանկության դեպքում կարող է դառնալ նաև ննջասենյակ։ Հարկում կա երկու պատշգամբ, իսկ սա իմ սենյակն է։ Անկեղծ ասեմ, այստեղ ապրելը ուղղակի հեքիաթ է։ Արարատը երևում է երկու սենյակներից ու երկու պատշգամբներից։ Մի պատշգամբից կարող եք վայելել արևածագը, մյուսից մայրամուտը, ոնց կուզեք։ Ինձ համար դա այս տան ամենասիրելի բաներից մեկն է։ Տան ընդհանուր մակերեսը 244 քառակուսի մետր է, իսկ հողատարածքը 405։ Յուրաքանչյուր հարկում ունի մեկ սանհանգույց։ Տան հետ թողնում ենք ամբողջ կահույքն ու տեխնիկան, ինչպես նաև արևային կայանը, որը ապահովում է տան էլեկտրաէներգիան և ջեռուցումը։ Բակում կան արդեն բերքատու ծառեր, ազատ տարածք, որտեղ կարող եք կառուցել լողավազան կամ գեղեցիկ հանգստի գոտի։ Այս տունը վաճառում ենք մեծ սիրով, որովհետև մեր պլանները մի փոքր փոխվել են։ Հուսով ենք, որ նոր տերերն էլ կսիրեն այս տունը այնքան, որքան մենք։